Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վրաստանյան կարևոր լրահոսը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կառավարության նիստում հայտարարել է, որ պետք է աշխատեն 10,000 նոր աշխատատեղի ստեղծման շուրջ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կառավարության նիստում ասել է, որ նոր աշխատատեղերի ստեղծումը կառավարության գլխավոր խնդիրը կլինի նոր տարում։ Նրա խոսքով հունվարից կառավարությունը կսկսի իրականացնել 10,000 նոր աշխատատեղերի ստեղծման նախագիծ, ընդ որում դա արվելու է հաշվի առնելով եվրոպական երկրների փորձը։ Նախագծերից մեկը լինելու է աշխատատեղերի հարցը։ Մեր հիմնական նպատակը աղքատության հաղթահարումն ու աշխատատեղերի ստեղծումն է։ Իմ նախաձեռնությամբ մենք արդեն սկսել ենք աշխատատեղեր ստեղծելու աշխատանքները։ Փոխվարչապետ գյուղատնտեսության և շրջակա միջավայրի նախարար Լևան Դավիթաշվիլի գլխավորած խումբն այցելեց Եվրոպա, մշակեց մի շարք երկրների դեպքերի ուսումնասիրություններ։ Հունվարից մենք արդեն սկսում ենք այս նախագիծը, կստեղծենք 10,000 նոր աշխատատեղ։ Մենք պետք է փոխենք գործող սոցիալական քաղաքականությունը և աշխատատեղեր ստեղծենք բնակչության համար և կրճատենք աղքատությունը։ Սա պետք է լինի մեր հիմնական մտահոգությունն այս տարի, ասել է վարչապետ Ղարիբաշվիլին։ Սոցիալական ծառայության 2020 թվականի տվյալներով Վրաստանի 633,586 քաղաքացի պետությունից ստացել է դրամական օգնություն, ինչը կազմում է երկրի բնակչության 17%-ը։ Լրացուցիչ կարգավորումների վերաբերյալ փոփոխության որոշում դեռ չի կայացվել։ Վրաստանի կառավարությանը գիծ գործող կորոնավիրուսի դեմ պայքարի միջկերատեսչական համակարգող խորհուրդը լրացուցիչ կարգավորումների վերաբերյալ դեռ որոշում չի կայացրել և միայն առաջարկություններ է ներկայացրել։ Այս մասին խորհրդի նիստից հետո ասել է խորհրդի օպերատիվ շտաբի ղեկավար Գեորգի Ղիբրաձեն։ Նա նշել է, որ վարակման դեպքերը հատկապես բարձր են լեռնային հանգստավայրերում և այդ պատճառով էլ ստիպված են եղել որոշ խորհրդատվություններ սահմանել հանգստացողների համար։ Շատ կարևոր է, որ հանգստավայրեր եկողները հետևեն երկրում գործող կորոնակարգերին։ Առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնել դիմակ կրելու վրա, ասել է Ղիբրաձեն։ Իսկ ահա ուսումնական գործընթացի հետաձգման վերաբերյալ առաջարկություն չի արվել։ Վրաստանի առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան պարզաբանել է, թե արդյոք նախատեսում է վերանայել ուսումնական գործընթացի վերսկսման ժամկետները, հաշվի առնելով կորոնավիրուսի դեպքերի աճը։ Այս մասին փոխնախարարը խոսել է համակարգող խորհրդի նիստից հետո կայացած ճեպազրույցում։ Ըստ նրա, առայժմ հիվանդությունների վերահասկման կենտրոնն ուսումնական գործընթացի հետաձգման վերաբերյալ առաջարկություններ չի արել։ Ամեն ինչ կիրականացվի այնպես, ինչպես նախատեսված է, եթե անհրաժեշտություն առաջանա, իհարկե խորհուրդը կանդրադառնա այս հարցին, ասել է Գաբունյան։ Նշենք, որ Վրաստանի հանրակրթական դպրոցներում ուսումը նախատեսված է սկսվել հունվարի 17-ից։ Իսկ ահա առաջիկայում Վրաստանում կվերանայվեն ինքնամեկուսացման և կարանտինի պայմանները։ Այս մասին համակարգող խորհրդի նիստից հետո ասել է առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան։ Նրա խոսքով կարանտինի և մեկուսացման ժամկետների փոփոխությունը կապված է կորոնավիրուսի օմիկրոն շտամի տարբերվող ընթացքի հետ և այն փաստով, որ վարակի շրջան համեմատաբար ավելի կարճ է։ Ինչպես գիտենք, մենք հետևում ենք Եվրոպայի CDC-ի, ԱՄՆ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնների արձանագրություններին և կարանտինային վերջնաժամկետների վերաբերյալ քննարկումները սկսվել են։ Ըստ նրա, եթե քաղաքացին ասիմպտոմատիկ է և բավական է, որ նա 8 օր մեկուսացած լինի, ախտանիշերի դեպքում խորհուրդ է տրվում 10 օր, անհրաժեշտության դեպքում գուցե ավելի շատ ժամանակ։ Մենք դեռևս խորհրդակցում ենք, որպեսզի հետևյալ մեկուսացման պատճառով ավելորդ ծանրաբեռնվածություն չմնա ինչպես մեկուսացված կոնտակտային անձի, այնպես էլ վարակված անձի վրա, ինչպես նաև ազատենք համակարգը ավելորդ ճնշումից, ասել է Գաբունյան։ Նշենք, որ այժմ Վրաստանում գործող կարանտինային և մեկուսացման կանոնների համաձայն կորոնավիրուսով վարակված ասիմպտոմատիկ հիվանդը առողջ է համարվում միայն վիրուսի հաստատումից 10 օր հետո։ Վրաստանի առողջապահության նախարարության կայքում նշված կանոնների համաձայն նման հիվանդը հսկողությունից ազատվում է միայն 11-րդ օրը և կարող է դուրս գալ մեկուսացումից։ Հիվանդի ապաքինումը հաստատում է ներկա ընտանեկան բժիշկը։ Վրաստանում նախօրեին բացահայտվել է նոր կորոնավիրուսով վարակման 5486 դեպք։ Վերջին մեկ օրում երկրում ապաքինվել է 2893 մարդ, մահացել 46 քաղաքացի։ Համավարակի տարածումից առ այսօր Վրաստանում ընդհանուր առմամբ գրանցված է նոր կորոնավիրուսով վարակման 968,313 դեպք, այստեղից ապաքինվել է 916,421 մարդ։ Մահացածների ընդհանուր թիվը կազմում է 14264։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կատարվել է 57546 փորձարկում, այդ թվում 39284-ը հակամարմինների արագ թեստով, իսկ 18262-ը PCR թեստով։ Դրականության օրական ցուցանիշը 9,53%, վերջին 14 օրվա ցուցանիշը 8,1%, վերջին 7 օրվա ցուցանիշը 9,63%։ Երկրում կորոնավիրուսի դեմ պատվաստվել է 2,565,599 մարդ, վերջին մեկ օրում պատվաստվել է 10,881 քաղաքացի։ Կարանտինի ռեժիմում է գտնվում 69 մարդ,
հիվանդանոցներում վերահսկողության տակ է 4431 քաղաքացի։ Կլինիկական հյուրանոցներում է գտնվում 1801 մարդ։ Վաղ նախարքալաքում տեղումների հավանականությունը 19% է։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 3 աստիճան ջերմության, երեկոյան 3 աստիճան ցուրտ է սպասվում։ Օբյեկտիվի լրատվության համար այսքանն ենք անազդացրել։ Խաղաղ եւ առողջ մնացեք։